Jeho jeho kuince, to amen. Seni hamdatyanlar, aş çapadan çotin, hayastaniyat arakelagen yegeretin, donahambet medyon İsus Hristosi, sub tınuntı astvaza haydutyuna, yev dagavi ait tınpya, yev astvaza haydutyan, tınzutyan yev urafutyan, miçotin meçek, Doni Meçek, yevuzem ay sonra kamu yevuz antratarlar, mer biloç zınıtyal, nıbabahin yev aspazayin arakelutyanı masin. İnçbez gilek, arar çakorzutyan, ıskıtlagar çırçanin, aspaz ammen iç ısterzet, yerlinkı, yerkirı, zoberı, samakı, Kusaganutyuna, gendanutyuna, yev verçin, verçaborkyan mart ararazi. Yev mart ararazi yegar garkı, asfat çehramayet içbez bu müsneru barakayın. Ramayet çürer karşıyın, yedik yerevi, samak yerevi, mudur, lüs, kabar, anhedana, lüs, zaki, ays kuror hıramneru ve babaslazayın, hayt yer perti yegar mart ararazin, Աստված հողեն արավ մարդը, իր շուրջը տրավ, իր հոգի տրավ, իր ցեղակորձ եղավ մարդ արարած։ Հետևաբար երբ խոսին ծննդյան մասին, նաև այս պահում ուզեմ անդրադառնալ այն ծննդյան մասին, որը հիշված է Աստվածաշունչ Մատթեանի մեջ։ Աստվածաշունչի մեջ ծնել է 4 տեսակի մարմնավոր ծննդյան մասին խոսքը։ Առաջինը աթանի ծնունդն է, որ Աստված հողեն ստեղծեց, իր շունչը դրավ ինչպես ասի, եւ մարդ եղավ։ Ապա ստեղծեց Եվան։ Եվան մայր չուներ, Աստված աթանի հողեն արավ եւ ինը ստեղծեց։ Ապա աշխարհ եկավ մեր դեր բնիչը Հիսուս Քրիստոսը, որ ֆիզիկական օրեն մարմնավոր հայր չուներ, այլ ուներ հույս մայրը եւ Սուրբ Հոգի Աստծո միջոցաբերվող աշխարհական մարմնավորապես։ Ապա նաեւ սերունդը Ադամի եւ Եվայի, որը ծնունդ կարգին ևս, ինչպես որ գիտեք, հոր եւ մոր միացումով եւ պատճառով։ Բայց այս ծնունդներում մենք պետք է զանազանենք եւ կարեւորական անդրադառնանք Հիսուսի ծննդյան մասին։ Հիսուսի ծնունդը բարական ծնունդը չէ։ Աստված չսավ զավայս մղեմ, դոր երկա այցելե երկի, դեսնի չկա չիգա եւ այլ այս բոլորը չեն նվադարել։ Այն Աստված առաջակողմյան օրենիս սահմանած է, որ բնիչ մնի քա աշխարհի մարդ առարածել ու գնի փրկե իրենց մեղքերը։ Հիշեք, որ օծը բաճան եղավ, որ մարդ առարած ընհնազան դառնա, խաբեց Եվային եւ իր գարկին Եվան Ադամին, եւ օծը խաբելով Եվային, Աստուծո ընհնազան կտնվելով Ադամն ու Եվան բաճվեցան։ Մեղքը առաջ եկավ, մահը առաջ եկավ, որովհետեւ Աստված ասած է, Biri çürek ayrılıyor ben, yedi ödek biri merli. Mevan çetsi, mevki kordetsi, asu hatta, direnç aran içi, merna hazına oneri. Yem ama ayt parçalı, mahiyeva. Yem mevki hedi ben hedi vanka. Araçın mevki akor kadar olsa, gayet nevor ıspanetin yekpani yevgeha borçak ot. Hedi var parçayını, yekbor, asfalt, սկսավ բաճել Ադամին, Եվային եւ Օձին։ Օձինը սար խորի վրա միսով սկաս, հող միմի ուդես, եմ թարձա սար կու կրուխը այս գնգան Եվային սեղունդը բինի չախճախը։ Եվ Եվային ալ սար կու կարշավարը գրունգը բինի խայտա այս օձը, բի ծավցնեք ես։ Այդ օձը սիրենը ինչպես գիտենք, Հորդապատկերն է
այդ մեծ վիշապի սատանային որ ծեցավ աշխարհ եւ այդ օծը սատանա դակավին մինչեւ այսօր գործ է օծը որպես ենթանի իր հայտոցով սպանն է սատանան որ երմերսին գայցել է ուզեն թափանցել մեր մեջ իր հայտոցով մոլորացության թաղամարներով կխայտե եւ կսպանն է մեզ մեր հոգիները կսպանն է այս սմենը աշխուր բատմագանն էր փոքր առաջակորդության բայց եթե շարունակենք նախքան Հիսուս Քրիստոսի ծնունդ տվեց 100 տարիներ առաջ Եսայի մարգարեն մարգարեացա եւ Քրիստոսի մասին դեսել դի ինչ սա սա ահպիսը մի հավանա որդին եմ ինձ ծնի եւ անունը անունը Իմանուել ինձ կոչվի 600 տարիներ առաջ Աստված Եսայի մարգարեն միջոցա հայտնեց թե այդ հույսը որ մի ծնի եւ Աստված մի կոչվի ինչպես մի ծնի Հույսը մի ծնի սա եւ Իմանուել մի կոչվի որ մի նշանակե Աստված մեզ հետ Եվ դականի ասկից անդի եւ Սուրբ Հոգիով հղացած է Աստվածամայրը Մարիամ եւ աղոթքի մատ դրեցան դե ինչ երևույթ է աս Աստծո հրեշտակը երեցա Հոսեֆին եւ սա մի վախ գինը մի արծագե արդյունքյան որովհետեւ իր մեջ կտնող երեխան Սուրբ Հոգիով է որ հղացված է Եվ զիտ մը մի գիծնի, առուզաբակ մը մի գիծնի, եվ զիտ պիտի գոչե Հիսուս, որ նշանակեր պրգիչ, ան ժողովուրդը իր մեղքերեն մի դի պրգեր եմ պասադեր։ Ավասիս ծիրեներ, այդ հայտությունները, մարգարեությունները, աստծո միջամտությունները, որը ծույց կուտան, թե Հիսուս ինչպես գիծներ, ինչպես աշխարհ գիծքա, Եվ ավասի հույսը հղացա, հույսը հղանալով երեխանցնա եւ գոչվեցավ Հիսուս մեր մեղքերը փրկելու համար մեզ։ Բայց ինչպես նաեւ գիտեք բաղության մեջ է, թե հովիվներ հեռավոր արևելքեն եկան, փնտրեցին Հիսուսը, փնտրեցին Մեսիան, որ ծնած է։ Եվ այս մարդիկը իմաստուն մարդիկ էին, աստվակետներ էին ասում, Ասում աստղամշակներ չէին։ Հետո ապա երես գտնեին։ Միշտ անկալիք ունեին, գիտեին, որ իրենց նշանը պիտի դրվեր Աստծո կողմէ։ Եվ որ անկալ դեսան այդ նշանը, դեսան աստղը, որ շատ ցածեր կընթանար, կքալեր, սովորական աստղերին դարբեր։ Եվ այս աստղին հետևելով հեռավոր արևելք են գիգացրին որ Բարսկաստան է, գամ Հարապական երկիրմն է, Արաբիստան է, գամ Հաբելոնի շրջաններն են, իվերջո այդ այլիան շրջանները, օրերով ճամպակ այլեցին, եգան հասան միջին արևելյան քաղաքներին Երուսաղեմ, եւ հարցուցին, ուր է Մեսիան որ մի գիծներ, ժողովրդան կիդարի, Երուսաղեմի ժողովուրդը մրցուն է որ Մեսիան ծնած է, բայց հեռավոր երկիրներեն իմաստունները եկած եւ կփնտրեին Հիսուսը, բրգիչը Մեսիան։ Իմաստունություն պետք է բրգիչը փնտրելու համար եւ բրգիչը փնտրողները իմաստուն են սիրելու։ Այս մարդիկ կարող Երուսաղեմ սկսան հարցնել Եվ մարդ ներյակ չէ, եւ ի վերջո հասկացան դեղը, վայրը որ Բեթլեհեմ է, քացին այդտեղ եւ ինչը լի, հազիվ տեսած ծուղի եկան եւ երկրպակեցին։ Այդ երեխայի մեջ մեծությունը տեսան այդ մարդ մոգերը, այդ երեխայի մեջ փրկիչը Մեսիան Հիսուսը տեսան այդ մոգերը եւ իրենց ծրարները զուտեր խանալով իրենց նվերները սկսան դա։ Մեկը ոսկի դվա, մույսը գնդուկ և մույսը զմուրս։
Kani hokeyin as mokere as vashuk çentçeser ki aydınır. Hayat zoru bile ne vermeyorum. Kanak hayat niye gerek? Gazigor yurakan çüy mok. İnk aydınır dalo uremin yegazek gerek mokke. Boski dırbeca manugin. Zoru bile ayt medik hortan şer. Tarkavorima dırbat zoğurtin ne vermeyorum. İsk gönlük dervetsa որպես հարաբերություն աստծո սկանչելի անշահող ու ունեցող խումբ եւ զմուսը դրվեցա իհիշադակ Քրիստոսի մահվան երևա բարսիներ Հիսուս Քրիստոսի ձունքի առջև ձունքի քարով այս ոգերը եւ դրվածությունը ին եւ հարաբերեցին զաստված Senin met pahtavol tümüne vur aslan relo aski araştırma tutuyan mokeri yegan yev kıda. Hiçbir fırgıçı. Men silenler artemiz kıda zeyn fırgıçı. Ay korun dagavit martin kapar çüneyim. Şadem çeyim gide vur fırgıçı bir izini. Oman gideyim. Kürtünlerim eçkayın. Sub kitlerim işaret tümler fazla fazla diden silenler. Yeni kalbine abim markayı tümler kırbazın. Harbi yol dağının araç. Hindi dağaranı meç. Vurdu niçin bilika. Yemiyeti edilmek hindi dağaranı unik. Unik koronel adlet pastını Hisus Kristos'i kalsiyam. İl meç kıbar bagi. Aha kim markayı tümler vurdu hostanan pırgıçı kalustu. Ayt moker siyemel asfats desan ayt manuhun meç. Menk aysor Մոգերը ման չեն։ Մենք Արտեմիս Լույս Քրիստոսը, Արև Քրիստոսը ունենք սիրել։ Մեր հոգիներ մեր սրտերի մեջ դեղավորել է այդ մեկը։ Իր արջեր ձունի քանը, ամեն ձուն իր ձերի Քրիստոսի արջեր դսե Աստծո խոսքը։ Որ ինքնավոր աշխարհ բոլոր դիանդունին դեր Քրիստոս Հիսուս Քրիստոսը, որպես մեր քրիչը եւ հավիտենական յանքի բակի միջը։ Հետո բար Քրիստոսի քարոզի մատճարը ինչ է։ Քրիստոսի քարոզի հիմնական երկերակում երկյակ նմադալը մարդ առարածին պրգե ու անոր հավիտենական յանք բարգևելն է։ Որոն եմ սիրնել այնքան բղծված է աշխարը, այնքան սխալ ճանապարհներով մարդիկ երնասարդությունը ընդանային, որ այլենց պրագան երեկույթ դարձած են իրենց համար։ Հատկապես Հունաստանի հետ սերներ։ Ամեն ինչ ընելը ազատությունը, անգաշկան ազատությունը սովորական երեկույթ է և ընդունելի է։ Ամեն տեսակի մեղ գործերը, բորդությունը, սնախոսությունը, բորժախոսությունը, ամեն ինչ բարձ է և ընդունելի։ Որովհետև իրենց չասվածները արդյունած էին այդ մեկը։ Սոկրատ մեծ փիլիսոփան օրը հայտարարեց ասելով, թե ձեր աստվածները ձեզի քրքեր անեն, ձեզի ջամպեր անեն, այդ փիլիսոփայն ինչ է, գիտեք, թույն խնդրեցին, բարդատրաբար, մահվան տալավարեցին և սպանեցին։ Ավազիք այդ վիճակը ստացած էր աշխարհը։ Եվ ալոն համար էր, որ աստված մեն մարդ չհեվեր, չրա, որովհետև փոստացած էր չնել, չգրտնել։ Այս անգամ մարդ առանցին հրգելու համար իր միածին որդին Հիսուս Քրիստոսը հրգեց, որպեսի աշխարհին ցույց տա ճշմարիտ կյանքը, ճշմարիտ կյանքով ցույց տա ճշմարիտ Աստվածը և հավիտենական կյանքը, այս կյանքը, որ գաբրին համեմատաբար երբեմն քիչ մը բաղած, քիչ մը ավելի, այս իրականից Աստծո խոսքը շուքն է երկնային կյանքի, շուքն է դառնում։ Եվ մենք այսօր սիրելեր, երբ մեր Հիսուս Քրիստոսի մասին լսած էին, գարտացած էին, Աստծո խոսքը խոսի մեզի իր քրիստոներուն մեջ, որ մենք չենք դալավարտված այլևս հավիտենապես մեռնելու, չենք դալավարտված հավիտյան գործվելու, այլ մեր Հիսուս Քրիստոսով խոստացված է մեզի հավիտենական կյանք, ամոր գավադային խոսքից, Եվ գավադա
իմ ամեն կարդացրծա Հիսուս, մի իչմերնի այլ հարմենական յանքն ես տանա։ Ավասի Քրիստոսի քրիստոսյան հիմնական նպատակը եւ պատճառն է։ Այսօր ինչ կթելադրի մեզի Տիրոջ ծնունդը, կթելադրե, որ հերևի իր հրբության ճանապարհին, առաջնորդվի իր խոսքերով, ճամփան բաց այլևս հատկանական կյանքի ելնել, Աստված գրկեց իր միածին որդին, որպես զոհ, որպեսի իր արյան հեղումով մեզ մաքրել ու սրբել, արյունը պետք էր թափել, որպեսի մեղքը վերցրել, հրեական դրոնական առավելության եւ իրենց հավատքին համաձայն մարդը երբ մեղքը գործեր, պետք է որ զոհ պատուցաներ, ոչ խարե, քարե, գովե, ինչ որ է, բայց պայման նկար, պայման այն էր, որ այդ զոհը, կապության մոխազը, անառակ, մաքուր եւ գադարյալ պետք է լինի։ Քեղանդան մեջ էր առայք զոհը, եւ մարդ առառածի համար ծախվելի արյան, հեղնակը, դերը, մաքուր սուրբ պետք է լինի, որպեսի ընդունելի լինի, եւ մեր մարդ առառածներուս մեջ չգար մեկը, որ սուրբ եւ մաքուրը լինի։ Հացի մարդացյալ ասում է, որ եկա եւ հոշարակա իր յանքը դվա, որպեսի մեզ իր արյան մաքրե սրբե ու բրի։ Հավասիք այս խորհրդով սիրելի, մենք իցկավով ինք ասում, որ Քրիստոսի ծնունդն է եւ նաեւ կարեւոր կյանք ունեմ շեշտել։ Քրիստոնեությունը սիրելի հարակ չէ կար, եթե երբեք Քրիստոսի ծնունդը չլա։ Եվ Քրիստոսի ծնունդով չէ որ կհավանար քրիստոնյա ընտանիքս, այլ նաև Քրիստոսի խաչելության, մահվան եւ հաղության, որովհետեւ Աստված ապար ինք Աստված լալով հաղություն արավ եւ իր հաղության չախճախեց այդ սատանային գլուխը, որ մահվան կարաբարված էր մարդ կարաված։ Եվ այս սերութեն եկավ Հիսուս, եվ այս սերութ ինչպես հիշեցին, արդուկ մարդու միջամտություն չի գար, այրի միջամտություն չի գար, ամուսնի միջամտություն չի գար, միայն միայն բույս աղջիկ ենել, եվ սուրբ հոգ ենել, եվ այդ Հիսուս Քրիստոսն է որ ծուն տարավ, եվ չախճախեց Քրիստոս այդ սատանային գլուխը, որ մարդուն մահվան տանաբարնեց, չախճախելով մեղքը, հավիտենական կյանք տվավ մեր բոլորին, անոնց որոնք կտրին դեպ Հիսուս Քրիստոսը, որպես իրենց հրգիչ, Գաղութի մարդարձյան ասված, որ Տերը մեր բոլորին սրդերն ու մտքերը հոգիները բանա, ընդունիք մեր հրգիչը սիրելի Հիսուս Քրիստոսը, ընդունիք մեր հոգիները մեջ, ընդունիք մեր բները մեջ, մեր բները, մեր ընկերային շրջանակները, մեր գործադիրները, միշտ Քրիստոսի լույսով պայծառացնենք, խոսիմ Քրիստոսի մասին, խոսիմ բնության մասին, խոսիմ հավիտենական կյանքի մասին, որով օրդնյալ եք սրբել, թող Տիրոջ Հիսուս Քրիստոսի սերը, Սուրբ Աստծո ողորմությունը և Սուրբ Հոգի Աստծո հաղորդությունը ձեր բոլորի հետ։